Այսօրվա իմ զեկույցը նվիրված էր գինեկոլոգիայում վիրուսային ինֆեկցիաների տարածվածությանը եւ բուժման մեթոդներին, քանի որ ինչպես գիտենք վերջին տարիներին վիրուսային ինֆեկցիաները բավականին մեծ տարածում ունեն, այդ թվում նաեւ գինեկոլոգի պրակտիկան մեծ տարածում ունեն, մասնավորապես գենիտալ գերպեսը եւ մարդու պապիլոմա վիրուսը, որոնք որ բավականին ահագնացող թվերի հասնում տարածվածությունը առաջացնում են կնոջ ռեպրոդուկտիվ առողջության խնդիրներ, որոնք որ երկարատև եւ բավականին թանկ բուժում են պահանջում, բացի դրանից, եթե առանձնացնեմ մարդու պապիլոմավիրուսի վարակը, ապա այն իր հերթին հանդիսանում է կնոջ արգանդի պարանոցի քաղցկեղի առաջացման հիմնական պատճառը, եւ բնականաբար մարդու պապիլոմավիրուսի տարածումը կանխարգելելով եւ ժամանակին արդեն եղած վիրուսի ճուշտ բուժումը վարելով, մենք կանխում ենք արգանդի պարանոցի քաղցկեղը։ Իհարկե ամենակարևոր կետերից դա այն է, որ վիրուսային ինֆեկցիաների տարածվածությունը բավականին բարձր է, ու քանի գնում է մոտ 25%-ով ավելի է բարձրանում տարածվածությունը, եթե խոսքը գնում է սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաների մասին, ապա վերջին տարիներին հակաբիոտիկների մեծ ընտրություն ունենալու հետ մեկտեղ մենք կարողանում ենք սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաների արդյունավետ բուժում տանել, իսկ ինչ վերաբերում է վիրուսային ինֆեկցիաներին, ապա նրանց հանդեպ չունենք հատուկ բուժական միջոցառումներ, ունենք այսպես կոչվող օգնող պրեպարատներ, այդ իսկ պատճառով դրանց տարածվածությունը բավականին բարձանում է եւ բավականին ուրեմն բարդություններ է առաջացնում, հետեւաբար այս դեպքերում վիրուսային ինֆեկցիաների ժամանակ մենք ավելի շատ խոսում ենք իրենց կլինիկական ուրեմն դրսևորումների նվազ ծեցման, ինչպես նաև ոչ ավելի շատ տարածման մասին, ոչ թե լիարժեք բուժման մասին, ինչը որ բավականին մեծ խնդիր է հանդիսանում մեր պրակտիկայում, այսինքն զեկույցիս հիմնական շեշտադրումը դա էր, որ մենք նաև պետք է մեծ ուշադրություն դարձնենք մեր իմունիտետի վրա, քանի որ մարդու դիմադրողականությունը իմունիտետը այն գործոնն է, որը որ ուրեմն հանդիսանում է վիրուսային ինֆեկցիաների ժամանակ այսպես ասած պաշտպանիզմ մեխանիզմը, ու կցանկանամ, որ մեզ լսող անձինք իմանան, որ իմունիտետը նվազեցնող իհարկե կան բազմաթիվ գործոններ, եւ այդ գործոններից կեր հոգնածությունն է, վատքունն է, վատսնունդն է, քաշի կտրուկ տատանումներն են, թե ավելացումը, թե պակասումը, ինչպես նաեւ քրոնիկական ստրեսներն է, որոնց շրջանում ցավոք սրտի մենք ապրում ենք, եւ այս ամենը նվազեցնում է իմունիտետը, եթե նվազեցնում է իմունիտետը, ապա վիրուսների հանդեպ ընկալունակությունը բարձրանում է, կամ էլ արդեն տարած վիրուսները, որոնք որ օրինակ գերպես վիրուսը օրգանիզմում կարող է երկար տարիներ այսպես ասած քնել, պերսիստենցվել, ինչպես մենք ենք ասում, ուրեմն գլուխ բարձրացնի իմունիտետի անկման հետևանքով, դրա համար պետք է անպայման մեծ ուշադրություն դարձնենք նաև մեր իմունիտետի բավարար մակարդակին։ Թեման բավականին ակտուալ է, եւ հատկապես ներկայիս իրավիճակում, հատկապես COVID-19-ից հետո տարածված ուրեմն բոլոր իրական եւ միֆային բոլոր ուրեմն հարցերից ելնելով, պետք է միանշանակ ասեմ, որ այո, վիրուսային ինֆեկցիաները բավականին լուրջ գործոն են մեր պրակտիկայում, եւ նրանցով պետք է զբաղվել բավականին լուրջ, կատարել նորանոր գիտական հետազոտություններ եւ մշակել նորանոր մեթոդներ բուժման։